կատարվեց խուզարկությունները։ Կներեք, ինչ ինչպես հասկացան, հաշվապահի համակարգիչն է Չէ, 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 իմ համակարգիչն է։ Ձերն են տանում, բայց հաշվապահին արդեն տարել են։ Դուք հա կարող եք հանգիստ վերաբերել, բայց ինչ ոլորտի շրջանակներում է, Փաշինյանի հարցազրույցի շրջանակներում է այս ամբողջը տեղի ունենում։ Չենք հասկանում։ Ես դա հեշտ Այսինքն ամենամեծ հիվանդանոցները երբեք չեն հետաքրքրում, որովհետև այնտեղ տնօրենները Փաշինյանի թիմակիցներն են։ Օրինակ Սեյմանյանը, բայց այս հիվանդանոցը, որովհետև կապվում է եկեղեցու հետ, մայրավոց Սուրբ Էջմիածնի հետ, և Փաշինյանը իր հարցազրույցում ակնարկել է, որ ընթացքում նորից կլինեն ռեպրեսիաներ, ճիշտ ենք հասկանում։